Այսպիսով, առանց ավելորդ ծկ-ծկման, ասենք, որ առաջին սխալը, որից անպայման պետք է խուսափել դրամապանակը չպահեստավորելն է։ Սա քնարկել ենք մի քանի դասերի ժամանակ, քանի որ այն շատ կարևոր հարց է։ Երբ սկսում եք նոր դրամապանակ օգտագործել, անհրաժեշտ է ժամանակ գտնել այն պահեստավորելու համար։ Այն անելը դժվար չէ, պարզապես պահանջում է մի փոքր համբերություն և կենտրոնացում։ Համարժեք կարևորության է այն, որ պահեստավորումը կատարելուց հետո այն պահեք ապահով վայրում, որի մասին չեք մոռանա։ Ձեր դրամապանակի հասանելի և ճշգրիտ պահեստավորումը ունենալը շատ կարևոր է, քանի որ այն չեղարկում է անհարմար բացասական հետևանքները, որոնք կարող են սկսնակների սխալների արդյունք լինել։ Իմանալով, որ կարող եք վերականգնել ձեր դրամապանակը, եթե վատ բան պատահի դրան, հոգեպես հանգիստ եք լինում։ Հակառակ դեպքում անհարկի մտածմունքներ կունենաք։